Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Պարոն Գասպարյան, դուք բնականաբար արդեն ծանոթ եք գրքի բովանդակությանը, կխնդրեմ ներկայացնեք ինչ ուղերձ ունի Բագրատ Սրբազանը եւ այդ գրքով ինչ է ուզում ասել հանրությանը։ Այս գրքով Բագրատ Սրբազանը ասում է, որ ես ներկա եմ, նախ ինձ բացակա չդնեք, անկախ փաստից ինքը ազատազրկման մեջ է գտնվում, թե ոչ։ Գիրքը կարելի է անվանել խրատարան, ազգային հոգևոր խրատարան։ Գիրքը ոչ միայն իր անցած ազգային հոգևոր ճանապարհի ամփոփումն է եւ փիլիսոփայական ու արժեքային հիմնավորումը, այլ նաեւ կոնկրետ իրավիճակների վերաբերյալ ազգային կյանքի, հայ ազգային կյանքին վերաբերող իրավիճակի վերաբերյալ եւ մասնագիտական եւ աստվածաբանական եւ ազգային հոգևոր վերլուծություն եւ առաջարկներ։ Ինչպես կազմակերպել հայկական ազգային կյանքը ինքնամաքրվելով, ինքնաճանաչելով եւ հայրենասիրությունը որպեսի պաթոսային չհնչի, կոնկրետ քայլեր են այդտեղ նշվում, սեփական անձի մաքրագործումից սկսած մինչեւ հավաքական համակեցությունը ընտանիքի, ընկերների, հարազատների եւ ի վերջո նաեւ ազգի համակեցության գաղտնիքներ է տալիս։ Դրանք տարական քայլեր են, որոնց անդրադարձել են նաև մեր հայրերը, եւ հոգևոր հայրերը եւ պատմության ընթացքում Մխիթար Գոշից սկսած մինչեւ Գրիգոր Տաթևացի, դրանք տարական մոտեցումներ են, որոնք վերաբերվում են մարդ, շրջապատ մարդ Աստված հարաբերություններին։ Գիրքը մի քանի մասից է բաղկացած, բավական հետաքրքիր ձևով է գրված, լեզուն շատ պարզ է, ընթեռնելի, հասանելի յուրաքանչյուրին, ակադեմիական աշխատություն չէ, որ գզրոցներում մնա եւ ոչ մեկը չկարողանա օգտվել դրանից։ Խրատարան է, քիչ առաջ նշեցի, եւ կարելի է դրանից պարզապես օգտվել, դնել սեղանին, սեղանի գիրք կարող է ծառայել, մեր առօրյան, մեր կենցաղը շատ ավելի կենսունակ դարձնելու, շատ ավելի լի դարձնելու ազգային կյանքով եւ հոգեվոր գաղափարախոսությամբ։ Իսկ դուք տեղյակ եք երբ է սկսել գրքի գրումը արդյոք կալանավորման ասացի։ Գիրքը շատ ավելի շուտ է սկսել Բագրատ Սրբազանը վերջին մի քանի տարվա ընթացքում պարբերաբար եւ հոդվածներով էր հանդես գալիս եւ ուսումնասիրություններով, ինքը մշտապես գրի ու գրականության առաջատարներից է եղել, անկախ փաստից Սրբազան շարժումը առաջնորդել է թե ոչ, Բագրատ arczepiskopos Գալստանյանը մեր ժամանակակից մտավորականության կարող եմ ասել աբահայրերից մեկն է, իր բեղուն գրչով, իր արթուն եւ պայծառ մտքով։ Ես դեռ հիշում եմ 2016 թվականի քառորյա պատերազմից հետո Բագրատ Սրբազանի եւ ապրումները եւ խորհուրդները ընդհանրապես, որ իր ընկերների հավատացյալ զանգվածների հետ որ հանդիպում էր, պարբերաբար գրել է եւ այն գաղափարները, ինչ որ այս գրքում կա, ինքներս մեզ հաղթելով, մի տեսակ նաեւ ամփոփումն է իր անցած վերջին 15-20 տարվա ճանապարհի, որտեղ ինքը ունեցել է շատ ակտիվ եւ գործուն մասնակցություն թե Սփյուռքում հայկական համայնքների վերակազմավորման գործում եւ թե Հայաստանում իր թեմական ծառայության ընթացքում մեր հայրենակիցների կամ հավատացյալների հետ հանդիպելիս։ Ամբողջություն է կարելի ասել նվազագույնը 1.5-2 տասնամյակի իր հոգևոր ծառայության, հոգևոր գործունեության գրական շարադրումն է կարելի ասել։ Երբ է հրատարակվել կամ Հրատարակվել է անցած տարի, կարելի է ասել այս տարի եւս մեկ ներկայացում եղել է գրքի բովանդակության վերաբերյալ, Բագրատ Սրբազանը ինքնանձամբ է մինչև կալանավորվելը ներկայացրել այս գրքի կարևոր հատվածները եւ կարևոր ուղերձները, որ կային, բայց կրկնեմ, սա մեխանիկական հավաքածու չէ, պարբերաբար իր մտքերը, իր գաղափարները, որ առաջ է ասպարեզ է նետել, պարբերաբար վերանայել է, իսկ գագաթնակետը բնականաբար Սրբազան շարժումն էր, որի
որոշ անհաջողությունների, պատճառների խորքային հատվածը նաև ներկայացված են այս գրքում։ Այսինքն այս գրքում երբ խոսվում է ինքնամաքրվելու մասին, ինքներս մեզ ճանաչելու, մեր սխալներից սովորելու, հայ ընտանիքի, քրիստոնեական դասյարակության, հայոց լեզվի, հայ մշակույթի եւ ընդհանրապես ընտանիքի ինստիտուտի պահպանման, ինքնախաբեությունից դուրս գալու կամ այդ շղարշը պատրելու մասին, ես կարծում եմ, որ սրբազան շարժման ընթացքում տեղի ունեցած սայթակումները, անհաջողությունները նաեւ որոշակի ազդեցություն են թողել գրքի ամբողջական պարունակը ներկայացնելու առումով։ Այսինքն եթե ինքը բանտություններ այսօր լինելու էր այստեղ գրքի հերթական քննարկման եւ տեղյակ էին, որ այսօր այս իհարկե տեղյակ է եւ կարծում եմ մի փոքր անակնկալ կլինի այսօր։ Չեմ բացի փակագծերը, բայց Բագրատ Սրբազանի ընկերները, հարազատները չեն կարող որևէ ինքնակոչ գործունեությամբ զբաղվել առանց իրեն տեղեկացնելու, որ քո գրքի վերաբերյալ այսպիսի քննարկում ենք ուզում անել։ Ինքը բավական խանդավառված է, ոգևորված է եւ հստակ ուղերձ ունի փոխանցելու միջոցառման մասնակիցներին, որը հավանաբար կլսենք քիչ անց։